Խնդրեմ, եւս մեկ անգամ ես այդ հղումը կդնեմ արտգործ նախարարության կայքին, որտեղ նրանք այդ ծառայությունն են բացել, ինչպես իրենք են կոչում, տեսակապ հաստատելու քաղաքացիների հետ, որոնք գծում են այն երկրներում, օրինակ ես ստեղս Չեռնագորիա, Մոնտենեգրո, որտեղ չկա դրանց հյուպատոսարան, դեսպանատուն։ Ուղարկել եմ, ինչպես պահանջում են ազնագրի պատճեն, տվյալները եւ այլն, հեռախոսից համարներ իհարկե տվել են, որ կապ հաստատեն։ Դեռ անցյալ շաբաթ իրանք առասել լավ գիտեն իմ հեռախոսը։ Չկա, ձենձուն չկա, զանգում եմ, անջատում են։ Ղախպի ծնունդեր, դուք հանցագործություն եք կատարում, Նիկոլ Բոզիտաղ, այստեղ քո անառակ հանցավոր իշխանության ոչ լեգիտիմ իշխանություն, բայց իշխանությանը վերջը եկավ, ինչպես Սերժիկի իշխանության վերջը եկավ, երբ որ դրա մուսորները ես դրանց դուրս ջարդում էին։ Այստեղ քո իշխանության, ու միևնույն ժամանակ ինչեր ենք իմանում այդ Բոզի աղջիկ Աննա Հակոբյանը միլիոններ աշխռը մեր փողերը, գիտեք ոնց, մեզանից խլած, նաև այդ հանցավոր անառակ համակարգում, դոլարի կուրսով եւ այդ ողջ համակարգում մեր միլիոնները գնում այդ պորնիկը Իտալիաներ, արաբական կատարներ եւ այլն։ Իսկ ես այստեղ ծնողդ քուն եմ Նիկոլ Բոզիտաղ։ Ու գիտեք ինչի դրանք զաքսավորված չէ։ Այդ մտամ թեթև սոլիկություններով չէ իրական պատճառը գիտեք, որովհետեւ եթե Հայաստանում իշխակ կերցնեն, որտեղ չունե ոչ մի հսկողություն, պետական մարմինները չկան, որոնք պետք է հսկեն պետակ այրերին։ Սա բոլորը Փաշինյանի տակ է, բոլորը կոռուպցիայի տակ է։ Չկա, ոչ մի բան չկա, բայց արտասահմանումը տես չի։ Այսինքն, այդ Բոզի աղջիկ Աննա Հակոբյանը մի հատ ինչ-որ օպերացիա է ուզեցել անել, ինչ-որ ֆինանսական, թե իր հաշվին փող գումարվել, եթե Հայաստանում իշխակ կերցնեն կանցնի, բայց դրանց երկրում չկա, դա համարվում է կոռուպցիա, եթե վարչապետ կոչվածի տիկինը ստանում է հաշվին գումարա փոխանցում, դա կոռուպցիա է այդ երկրը։ Եվ որպեսզի անցնեն, դա խուսափեն դրանից, այդ ոչ թե Հայաստանում, այդ երկրներում, դրանք զաքսավորված չեն, որ եթե զաքսավորված չեն, լրփագրողներ, ղախպեկ, ոնց եք դրանց կոչում, Բոզի աղջկան առաջի տիկին բան, առաջի իշխակի, դա վերջի տիկինն է, դա վերջինն էլ չի, ղախպի, եւ հետո սա ինչ է, եթե զաքսավորված չեն, միասին ապրում են որպես ինչ, այսինքն լկտի անբարոյականություն են քարոզում։ Նիկոլ ղախպի ծնունդ, քո իշխանությանը վերջը եկել արդեն։